Ողջույն հարգելի հեռուստատիտողներ, Free News-ը սկսում է նոր հաղորդաշար, սպորտի ժամը։ Ամառը հագեցած կլինի մարզական իրադարձություններով, ֆուտբոլի Եվրոպայի առաջնություն, Ամերիկայի գավաթի խաղարկություն և դե իհարկե Փարիզի օլիմպիական խաղեր։ Հունիսի 14-ից հուլիսի 14-ը Գերմանիայի խաղադաշտերում 24 երկրների ազգային հավաքականներ կպարզեն ֆուտբոլային Եվրոպայի ուժեղագույնին։ Սպորտի ժամը հաղորդաշարի առաջին հյուրն է Հայաստանի միջև 17, 19 և 21 տարեկանների հավաքականի նախկին գլխավոր մարզիչ, այժմ ՆՈԱ ֆուտբոլային ակումբի սպորտային տնօրեն Արթուր Ոսկանյանը։ Ողջույն, պարոն Ոսկանյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու և հյուրընկալվելու համար։ Բարձր շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Ոսկանյան, այսօր մեկնարկում է ֆուտբոլի Եվրոպայի առաջնությունը, Գերմանիայում սկսում է իսկական ֆուտբոլային տոն, մինչև Եվրո 2024-ին անցնելը, կխնդրեի նշեիք ձեզ համար ամենահիշարժան Եվրոպայի առաջնությունը։ Երևի հիշարժան կհիշեմ 88 թվականի Եվրոպայի առաջնությունը, ճիշտ այն ժամանակ թիմերը քիչ էին մասնակցող, ու հիշարժան էր, որ Սովետական Միության հավաքականներ խաղում, ու հիշում եմ, երբ այդ տարին եզրափակչում խաղաց Հոլանդիայի, Նիդերլանդների հավաքականի հետ և պարտվեցին 2-0, ու երկրպագում էինք Սովետական Միության հավաքականին, շատ լավ թիմեր էին, լավ ֆուտբոլիստներ, հենց այդ տարին էլ, եթե հիշում եք, Նիդերլանդների հավաքականում Աչկինգան վան Բաստեն, Գուլիտ, Կուման, մի խոսքով աստղային հավաքականներ Նիդերլանդների, ու իմ համար ամենա երևի հիշարժան Եվրոպայի առաջնությունն է եղել։ Պարոն Ոսկանյան, կարծում եմ արդեն տեսել եք, որ վերջնական հայտացուցակները բոլոր հավաքականները տվել են, կազմու պատրաստ են, որ հավաքականներին կընդգծեք որպես ֆավորիտներ, եթե այդպիսի կան ձեզ համար այս առաջնությունում։ Գիտեք ինչ, հիմա թիմերը շատ են, բոլոր թիմերն էլ ուժեղ են, ու դժվար է ասել, որ ֆավորիտ թիմեր, որ թիմերն են ֆավորիտ, որովհետև եթե այսպես նայենք, Իտալիայի հավաքական, Հոլանդիայի հավաքական, Գերմանիայի, Ֆրանսիա, Խորվաթիա, մի խոսքով շատ լավ հավաքականներ կան, ու երևի իմ կարծիքով շատ մեծ դեր կխաղա այստեղ մարզիչները, նաև սա մարզիչների առաջնությունը նույնպես կլինի, թե որ մարզիչը ավելի ճկուն կլինի, թե որ մարզիչը ավելի լավ տակտիկապես պատրաստ կլինի, պատրաստի թիմին այս խաղերին։ Ուշ իմ կարծիքով մարզչի գործոնը այս առաջնությում շատ կարևոր կլինի։ Որ հավաքականը կլինի այդ բաց հայտում հավաքականը, օրինակ նախորդ Եվրոյին Դանիան հասա մինչև կիսաեզրափակիչ, Եվրո 2016-ի կհիշեք Իսլանդիայի հավաքականին, որը հրաշալի ֆուտբոլ էր ցուցադրում և հաղթում էր անգամ Անգլիայի ազգային հավաքականին, որ հավաքականը կառանձնանա իր խաղով և անակնկալ կմատուցի։ Ճիշտ ասած, այսօր բոլոր հավաքականներն էլ, անգամ Ուկրաինայի և Վրաստանի հավաքականը կարող են լավ արդյունքներ ցույց տալ, որովհետև իրենց խաղով ցույց են տվել, որ արժանի են խաղալ Եվրոպայում և կարող են և անակնկալներ լինեն։ Իսկ վերցնենք խաղային թիմային և մարզչական աշխատանքով, էլի կընդգծեմ երևի Խորվաթիայի հավաքականը իրենց ֆուտբոլիստներով փորձառու, իրենց տակտիկական խաղով շատ լավ հավաքական այս տարի Իսպանիայի հավաքականն է, որտեղ կան և փորձառու և երիտասարդ ֆուտբոլիստներ, Բելգիայի հավաքականը, որտեղ շատ լավ ֆուտբոլիստներ են հավաքված ու շատ լավ մարզիչ է, իմ կարծիքով Տեդեսկոն, որը երկար տարիներ հետևում եմ նաև Սպարտակից, երբ աշխատում էր, շատ լավ մարզիչ է, տակտիկապես գրագետ, ու համոզված եմ, որ Բելգիան այս տարի լավ խաղ ցուցադրի։ Ֆրանսիայի հավաքականը մի խոսքով այնքան շատ են, բայց իմ կարծիքով, իմ այսպես ֆուտբոլային կարծիքով Խորվաթիա, Բելգիա այս հավաքականները առանձնանում են իրենց թե մարզիչներով, թե ֆուտբոլիստների որակական առումով։ Այժմ կարաչարկեմ անցնենք խմբերով, ավելի ընդհանուր պատկերացում կազմենք, Էյ խումբ՝ Գերմանիա, Հունգարիա, Շոտլանդիա, Շվեյցարիա։ Այստեղ կարծում եմ բաց հայ ֆավորիտ Գերմանիան։ Իհարկե, Գերմանիան այստեղ ֆավորիտ է, մյուս երեք թիմերը, թե ինչպես իրենց ցուցադրեն, այստեղ Շվեյցարիայի հավաքականն էլ շատ լավ հավաքական է, բայց չեն կարող չընդգծել Շոտլանդիայի և Հունգարիայի հավաքականները, որոնք նույնպես կարող են դժվար մրցակիցներ ցանկացած
միգետ անգամ Գերմանիային։ Իսկ ինչ է կարծում, այստեղ երկրորդ տեղով ով կարող է դուրս գալ Գերմանիայից։ Դժվար է, բայց Շվեցարիայի հավաքականը ինչ որ չափով երևի առավելություն ունի մյուս երկուսի։ Այո, կարելի ասել Շվեցարիան այն մշտական երկրորդ տեղի հավաքականն է։ Այո, այո։ Ու Շվեցարիայի հավաքականը ավելի մեծ փորձ ունի, ինձ թվում է ավելի ֆուտբոլիստներով փորձառու են եւ երկրորդ տեղի համար իրեն կպայքարեն։ Բունտեսթիմի հայտացուցակը ներկայացնելուց հետո Յուլիան Նագելսմանը որոշակի քննադատության ենթարկվեց այն պատճառով, որ չէր հրավիրել Մաքս Հումելսին, Լեոն Գորեսկային, ավելի շատ քննադատությունը ուղղվեց այն բանից հետո, երբ Հումելսի ազգանունը չկար հայտացուցակում, հաշվի առնելով ինչպիսի մրցաշրջան անցկացրեց, մեծամասամբ նաև նրա ջանքերով Բորուսիան կարողացավ հասնել եզրափակիչ Չեմպիոնների լիգայի։ Նագելսմանը ինքը շատ տակտիկապես ուժեղ մարզիչ է եւ Լայպցիգում աշխատում էր, երևաց նա շատ ճկու ֆուտբոլ է սիրում, ագրեսիվ, թխիմային խաղ, մի խոսքով իմ կարծիքով ուղակի Նագելսմանը փորձել է հավաքել այն թիմը, որը կարող է իր տակտիկական մտահոգությունները իրագործել։ Ու Գերմանիայի հավաքականն էլ ունի շատ ուժեղ ֆուտբոլիստներ, երևի 2-3 հավաքական կարելի է կազմել, ու այստեղ ավելի շատ ինքը ընտրել այնպիսի ֆուտբոլիստներ, որոնք իր տակտիկական մարտավարության մեջ կմտնեն։ Շնորհակալություն, անցնենք B խմբին՝ Ալբանիա, Խորվաթիա, Իտալիա, Իսպանիա։ Այսպես կարելի ասել, ալբանացիները ընկել են 3 հզորների մեջ տեղում։ Իհարկե, այստեղ ցավալի է Ալբանիայի համար, քանի որ իմ կարծիքով Իսպանիա, Խորվաթիա դրանք այս առաջնության ամենաուժեղներից մեկն են, ու Իտալիան նույնպես։ Մի խոսքով, այս խմբում շատ դժվար է ասել, երկրորդ տեղի համար 3 թիմերը պետք է պայքարեն 2 ուղեգրի համար, դժվար է։ Իհարկե Ալբանիան է կփորձի խանգարել, բայց ամեն դեպքում շանսերը համարյա թե չունի Ալբանիան այստեղ։ Իսկ այստեղ ինչ է կարծում, առաջին տեղ որ հավաքականը կարող է գրավել, բարդ հարց է, բայց ձեր կարծիքով։ Իմ կարծիքով այս խմբում Խորվաթիա, Իսպանիա, այս երկու թիմերից է կախված, Իտալիա հավաքականին դժվար կլինի Խորվաթիայի եւ Իսպանիայի, ասեմ Խորվաթիան փորձառու հավաքական է, վերջի տարիներին մարզիչը արդեն երկար տարիներ աշխատում է, ֆուտբոլիստները կան եւ երիտասարդ եւ փորձառու, և Խորվաթիան լավ հավաքական է, դժվար կլինի Իտալիային։ Իսկ Իսպանիա հավաքականը ավելի ասացի երիտասարդ ֆուտբոլիստներ կան փորձառուների հետ, ու նույնպես շատ ուժեղ հավաքական է։ Ինձ թվում է այստեղ Իսպանիա, Խորվաթիա այս երկուսից մեկը կլինի։ Իտալիայի համար շատ դժվար կլինի։ Այո, Իտալիան Եվրոպայի գործող չեմպիոնն է, հիշեցնենք, բայց Իտալիայի հավաքականի կազմը ներկայումս նայելիս շատ տարբերություն կա, որովհետև բազմաթիվ ֆուտբոլիստներ փորձառու կամ ավարտեցին հավաքականում ելույթները, կամ ընդհանրապես կարիերան ավարտեցին։ Իսպանիայի հավաքականի կազմը ավելի երիտասարդ է, բայց տաղանդները շատ են, հաշվի առնելով Բարսելոնայի տաղանդները, Պեդրի, Լամին Յամալ, Ֆերմի Լոպես, ինչ կասեք այս առումով իսպանացիների կազմը մարտունակ է այս երիտասարդներով։ Իհարկե, նրանք արդեն մեծ փորձ ունեն հավաքականում եւ արդեն այս ընկերական խաղերում ցույց տվեցին, որ նրանք լրիվ պատրաստ են միջազգային այսպիսի հավաքականների խաղին եւ ավելի վստահ են, ավելի փորձառու։ Ու այո, Իսպանիա հավաքական այսօր իմ կարծիքով ամենաուժեղ հավաքականներից մեկն է։ Ու Իտալիայինը ճիշտ է, չեն կարող ասել, Իտալիան միշտ մնում է Իտալիա, գիտեք ինչ, Իտալիային կարող ենք ասել թույլ հավաքական է, զդրությամբ իր պատմության վերցրած, բայց ամեն դեպքում Իտալիան մնում է Իտալիա եւ միշտ կարողանում է անգամ ոչ աստղային կազմով միշտ Իտալիան կարող է լավ խաղեր ցուցադրել։ Այո, Իտալիայի հավաքականը միշտ այնուամենայնիվ ֆավորիտ համարվում է։ Այսինքն հետաքրքիր է ձեր կարծիքը, Խորվաթիայի հավաքականը միշտ խոշոր մրցաշարերում, այսպես ցույց է տալ, ատամ է ցույց տալիս, կարելի է ասել, աշխարհի առաջնություններում, վերջին աշխարհի առաջնությունում 3-րդ տեղը գրավեց, դրանից առաջ Մունդիալ 2018-ում հասել էր եզրափակիչ եւ այնտեղ պարտվել, ազգերի լիգայում եզրափակիչում պարտվեց Իսպանիային,
Իսկպես կարող է ստացվել, որ այս Եվրոպայի առաջնություն Խորվաթիան կրկին փայլում ֆուտբոլ ցուցադրելով այս անգամ եզրագծին հասնի եւ այդ վերջին քայլն էլ կատարի Եվրոպայի չեմպիոն դեսնեն Խորվաթիային։ Շատ հնարավոր է, որովհետեւ վերջին երեքան խաղերն են նայելով Խորվաթիայի հավաքականը շատ լավ խաղ է ցուցադրում, ունի բալանսավորված պաշտպանություն, լավ դիրքային գրողներ, մի փորձառու ֆուտբոլիստներ, որոնք թիմին կարողանում են տանել իր հետևից։ Մի խոսքով, այո, շատ հնարավոր է հենց այս Խորվաթիայի հավաքականը իր մեծ փորձով կարողանա այս տարի աչքի ընկնել։ Շնորհակալություն, անցնենք C խմբին՝ Դանիա, Անգլիա, Սերբիա, Սլովենիա։ Ինչ կասեք այս խմբի մասին։ Այս խմբում կարելի ասել հավասարաչափ բաժանված թիմեր են, որոնն էլ պայքարը շատ մեծ կլինի, եւ Դանիան, Անգլիան, մի խոսքով Սերբիան հավասար թիմեր են հիմնականում այստեղ։ Անգլիան մի քիչ տարբերվում է իր ֆուտբոլիստներով, իր որակական առումով, բայց հավասար խումբ է իմ կարծիքով։ Այո, Անգլիա Գարեթ Սաութգեյթի գլխավորած հավաքականը 1 միլիարդ եվրոյից ավելի արժեքով կազմ ունի, շատ բարբերականներ, վիճակագրական ռեսուրսներ միջև Եվրոպայի առաջնության մեկնարկը ներկայացնում են իրենց կանխատեսումները, գրեթե բոլոր կանխատեսումներում Անգլիան հաղթողի գլխավոր հավաքնորդն է, տոկոսային հարաբերակցությամբ տալիս են, որ Անգլիան դառնա Եվրոպայի չեմպիոն, առավելությունը նրանց կողմն է։ Ինչ կասեք, կազմը տեսել եք նրանց հայտարարությունը։ Այո, իհարկե, այո, տեսել ենք, բայց այդտեղ մեկը ճիշտ է, ֆուտբոլիստները լավն են, բայց առաջի հերթին ես ասացի այս առաջնությունում շատ կարևոր է թիմային խաղը։ Անգլիան ունի լավ ֆուտբոլիստներ, բայց դեռ թիմային խաղով նա չի կարողանում աչքի ընկնել, անատներով գուցե շատ լավ հավաքական է, բայց դեռ թիմային խաղով պետք է Անգլիան ապացուցի։ Այո, լավ ֆուտբոլիստներ ունենք ու ունեն եւ ընթացքում կերևա, թե ինչպես կարող են իրենք խաղերում իրենց ցույց տալ։ Այստեղ նայելով հավաքականներին, կարծես թե երկրորդ տեղի պայքարը հիմնականում լինելու է սերբերի եւ դանիացիների միջեւ։ Իրկե Սերբիայի հավաքականի կազմը վերջին տարիներին շատ է ուժեղացել, նախորդ մունդիալին նրանց կազմը այնքան լավն էր, որ ավելի բարձր արդյունք էինք սպասում, բայց չստացվեց։ Այստեղ Սլովենիայի հավաքականին անդրադառնանք, նրանք նախապատրաստական այդ հանդիպումներից մեկը անցկացրեցին Հայաստանի ազգային հավաքականի դեմ սեփական հարկի տակ։ Ինչ կասեք այդ խաղի մասին, մեր հավաքականը ցույց տվեց, որ մի բան էլ առավել է այս պահին կարգով։ Իա, իհարկե, մեր հավաքականը արժանի խաղ ցուցադրեց, ու իմ կարծիքով այստեղ եթե համեմատենք, մեր հավաքականը եթե կարողանա իր խաղով կայուն խաղեր խաղալ, շատ հավանական է, որ կհայտնվի այս առաջնությունում, ինչպես Վրաստանի հավաքականը, նա անցած Եվրոպայի առաջնությունում Մակեդոնիայի հավաքականը, հիմա նույնը Սլովենիան է հայտնվել, ու ես ասում եմ, խաղերը, ընկերական խաղերը նայելով Սլովենիայի հավաքականը շատ լավ կարող է մրցակից լինել մյուս հավաքականին։ Այո, իհարկե դժվար է Սերբիա, որը շատ փորձառու լավ ֆուտբոլիստներ ունի, Դանիա, որը շատ գեղեցիկ ֆուտբոլ է խաղում, մի խոսքով, բայց համաձայն եմ, որ Սլովենիան այսօր մեր հավաքականի հետ մենք տեսանք ու հավասար ուժեր էր։ Այո, միանշանակ նա մնաման երկրորդ խաղակեսը շատ բան ցույց տվեց, այո, անգամ մի կերպ սլովենացիները փրկվում էին մեր ազգողներից։ Անցնենք D խմբին՝ Ավստրիա, Ֆրանսիա, Նիդերլանդներ, Լեհաստան։ Բավականին մարտունակ խումբ է։ Այո, իհարկե, ես ասացի Ֆրանսիա, Նիդերլանդներ, երկու հավաքականներ, որոնք շատ նույն փորձառու աստղային հավաքականներ են, Ֆրանսիայի հավաքականը, որը արդեն քանի տարի ֆավորիտ է բոլոր առաջնություններում ու իր աստղային կազմով, Նիդերլանդները, որ ունեն շատ լավ ֆուտբոլիստներ, արդեն թվում է, որ Կումանը կարողացել է լավ թիմ ստեղծել եւ պետքա որ այս առաջնությունում լավ արդյունքներ ցույց տա այս հավաքականը։ Իսկ Լեհաստանի եւ Ավստրիայի հավաքականը, նրանք ինչպես միշտ շատ կարկապա երկու կարկապա թիմեր են, իրենց ֆիզիկապես ուժեղ ֆուտբոլիստներով ու պայքար կտան այս երկու հավաքականին, բայց դժվար է Ֆրանսիա եւ Նիդերլանդերին այս խմբում երկուսն է ֆավորիտ են խմբից դուրս գալու։ Այո, Ֆրանսիայի հավաքականը
էլ ավելի մարդունակ է դառնում տարին տարվա վրա, այսպես կարելի ասել։ Իհարկե հեռացողներ լինում են, բայց մարտունակ կազմը պահպանվում է Կիլիան Մբապեի գլխավորությամբ, որը արդեն Մադրիդի Ռեալի որպես ֆուտբոլիստ կմեկնի Գերմանիա, եւ անցնենք ԵԽՄԲ-ին՝ Բելգիա, Ռումինիա, Սլովակիա, Ուկրաինա։ Այստեղ ասացի, ես Բելգիայի հավաքականը շատ լավ հավաքական է, ես հետևում եմ այս հավաքականին, ասացի մարզիչին, շատ լավ ֆուտբոլիստներ, տաղանդավոր ու շատ թիմային լավ ֆուտբոլ են խաղում։ Ռումինիա, Սլովակիա եւ Ուկրաինա նույն հավասար թիմեր են այստեղ, որոնք երեքը կարող են պայքարել երկրորդ տեղի համար, բայց Բելգիան այստեղ ֆավորիտ է, մյուս երեքը պետքա պայքարեն երկրորդ տեղի համար։ Ինչ կասեք Ուկրաինայի հավաքականի մասին, որը նախկինում գլխավորում էր մեր ընտրանու ներկայիս գլխավոր մարզիչ Ալեքսանդր Պետրակովը, արդյոք խաղերին հետևել եք նախկինում եւ այժմ ինչ տարբերություն եք զգում մարզիչների փոփոխությամբ? Ճիշտ ասած, սենց ասեմ, ես հետևել եմ եւ Պետրակովի գլխավորությամբ, քանի որ նախարարաշ պենք Հայաստանի հավաքականն էլ խաղաց այդ հավաքականի դեմ, Ուկրաինա եւ Պետրակովն էր գլխավորում, շատ լավ ֆուտբոլիստներ ունի ու մեծամասնությունը, եթե հիշում եք, այդ ֆուտբոլիստների հենց Պետրակովի գլխավորած 20 տարեկանների աշխարհի առաջնությունում հաղթած ֆուտբոլիստներն են, ու այսօր էլ շատ բան չի փոխվել, շատ ագրեսիվ ֆուտբոլ են խաղում, արագ, ֆիզիկապես ուժեղ թիմ է, պինդ պաշտպանություն ունի, մի խոսքով այսօր շատ լավ հավաքական է Ուկրաինան իր ֆուտբոլիստներով, ու կարող է, ասում եմ, ես երեք թիմերի պայքար գնալ, ու Ուկրաինան հնարավորություն ունի երկրորդ տեղ, եթե լավ խաղա, երկրորդ տեղով դուրս գա խմբից։ Այո, այստեղ շատ հետաքրքիր պայքար կլինի երկրորդ տեղի, գրեթե հավասար հավաքականներ են երեքն էլ։ Անցնելով այս խմբին, Թուրքիա, Չեխիա, Պորտուգալիա եւ Վրաստան, եկանք վերջապես մեր հարևաններին, որոնք առաջին անգամ նվաճեցին ուղեգիր, ամբողջ Վրաստանը ցնցում էր օրերով, շաբաթներով, եւ այժմ եկել է արդեն խաղադաշտում ցույց տալու, թե ինչի են ունակ այսպիսի բարձրակարգ մրցաշարում։ Ինչ կասեք այս խմբի մասին, սկսենք պորտուգալացիներից, երևի վերջացնենք վրացիներով։ Դե պորտուգալացիները ֆավորիտ են լրիվ, նրանք շատ լավ հավաքական ունեն, իրենց ֆուտբոլիստերով, տաղանդավոր, երիտասարդ ու փորձառու նաև ֆուտբոլիստերով, շատ լավ հավաքական է ու ֆավորիտ է իհարկե։ Մնացած հավաքականը Թուրքիա, Չեխիա լավ հավաքականներ են ու Վրաստանը, ցանկալի կլինի, եթե Վրաստանը լավ հանդես գա եւ երկրորդ տեղով դուրս գա, բայց Վրաստանի առաջի փորձն է ու շատ դժվար կլինի, քանի որ ամեն դեպքում նման առաջնություններում մեծ փորձ ունեն Վրաստանի ֆուտբոլիստները, նախ անցած Եվրոպայի առաջնությունում նրանք հնարավորություն ունեին եւ պարտվեցին Մակեդոնիային, չկարողացան, բայց այս տարի արդեն հնարավորություն ստեղծվեց, հաղթեցին, դուրս եկան, ու պետք է ամեն ինչ ցույց տան Վրաստանի ֆուտբոլիստները այս առաջնությունում, որ արժանի են դուրս եկել Եվրոպայի առաջնություն։ Տեսնենք, թե ինչպես հանդես կգան, իհարկե ցանկալի կլինի, որ երկրորդ տեղով գոնե դուրս գան, խմբից դուրս գան։ Ի դեպ, վրացիներն առաջին տուրում մրցելու են Թուրքիայի հավաքականի դեմ, այն Թուրքիայի, որի հետ մենք ընդգրկված ենք նույն ընտրական խմբում Եվրո 2024-ի։ Ինչ կասեք այս հանդիպման վերաբերյալ, մեր երկու հարևանների հանդիպում, նաև համեմատական տանելով մեր հավաքականը ինչպեսի խաղեր անցկացրեց Թուրքիայի հավաքականի դեմ, արդյոք այս պայի դրությամբ Թուրքիայի հավաքականը ավելի ուժեղ է, քան Վրաստանը, ինչ-որ։ Ոչ, իհարկե, մենք, ես կարող եմ ասել, որ մենք արժանի խաղացինք մեր հավաքականը Թուրքիայի դեմ, ու եթե չլինեին մանր սխալները, մենք չէինք պարտվի Թուրքիայում եւ տանը եւ դրսում ընդհանրապես կհաղթեինք։ Մի խոսքով, այսօրվա Թուրքիայի հավաքականը այդքան էլ ուժեղ չէ, որ ասենք Վրաստանը կարող է հանգիստ պայքարել նրա հետ ու անգամ հաղթել, ու հաջողություն կցանկանայի Վրաստանի հավաքականին այդ խաղում։ Շնորհակալություն, պարոն Ոսկանյան, խմբերով անցանք, այսօր արդեն բացման հանդիպումը կլինի Գերմանիա, Շոտլանդիա, ինչ կանխատեսումներ ունեք Գերմանիայի հավաքականը կարող է մեկնարկային խաղում վստահ հաղթանակ տանել, թե Շոտլանդիան բարդ խնդիրներ կառաջադրի։
գիտեք ինչ, միշտ մեկնարկային խաղը շատ դժվար է լինում ֆավորիտ թիմի համար, քանի որ առաջի խաղն է և Շոտլանդիան ավելի շատ պաշտպանողական և հակագրողներով կխաղա, ու ստեղ կախված է Գերմանիայի խաղից, թե ինչպես կօգտագործեն իրենց դիրքային գրողները, և թույլ կտան, թե ոչ, որ Շոտլանդիան հակագրողներ կազմակերպել։ Իմ կարծիքով Գերմանիայի հավաքականը ամեն դեպքում կհաղթի, արդեն կախված է, թե մեկնարկային գոլը երբ կխփեն, եթե ավելի շուտ խփի Գերմանիայի հավաքականը մեկնարկային գոլը, ավելի հեշտ կլինի և կարող է հաշիվը ավելի 2-3-0 լինել, բայց եթե չէ, դժվար խաղ կլինի միջև խաղի վերջ։ Պարզ է, հիմա մի փոքր անդրադառնանք այսպես անհատներին, ինչքան էլ ֆուտբոլը թիմային խաղ է, միևնույն է, այն էլ եվրոպական ֆուտբոլում շատ աստղեր կարողանում են միայնակ հարցեր լուծել խաղերում, ինչ կասեք անհատների մասին Կրիշտիանու Ռոնալդու, Հարի Քեյն, Կիլիան Մբապե, ով կդառնա այս առաջնության գլխավոր ըմբարկու կամ կարող է և գոլերով առաջատարը չլինել, բայց դառնալ առաջնության գլխավոր աստղը։ Դե, սենց ասենք, գոլերով իհարկե Մբապեն այս առաջնության ամենաֆավորիտ ֆուտբոլիստն է, ամենա այս դրությամբ լավ մարզավիճակում, բայց չենք մոռանում նաև Իսպանիայի հավաքականը, Յամալ, Պեդրի, որոնք նույնպես կարող են այս առաջնությունում շատ լավ ցուցադրել իրանց։ Իրանց փորձով այս առաջնությունում կարող է Մոդրիչը ցույց տալ իր լավ խաղով, որը Խորվաթիա հավաքականի լիդերն է։ Մի խոսքով, այո, կլինեն, բայց ավելի շատ իմ Մբապեն է առանձնանում այստեղ ու մնացած երիտասարդ ֆուտբոլիստներ, որոնք Դեբրյունը կա, շատ լավ ֆուտբոլիստներ կան, որոնք այս առաջնությունում, այո, կարող են իրենց թիմին առաջ տանել ու Երևալ իրենց խաղով։ Ընդհանուր պատկերացումը կազմեցինք առաջնության վերաբերյալ, մի հետաքրքիր հարցով էլ ավարտենք առաջին հաղորդումը Սպորտի ժամի, ինչ կասեք պարոն Ոսկանյան, այս հավաքականներից ո՞ր մեկի դեմ հանդիպումն է հիշարժան եղել ձեզ համար, երբ խաղում էիք ազգային հավաքականում։ Ճիշտն ասած, այստեղ Իսպանիայի հավաքականը կնշեմ, երբ մենք ազգային հավաքականով ես խաղացել եմ Իսպանիայի հավաքականի դեմ, այն ժամանակ Իսպանիայում խաղում էին Խավի, Ինեստա, Պույոլ, մի խոսքով աստղային Իսպանիայի հավաքականներ և աշխարհի Եվրոպայի չեմպիոն այդ ժամանակվա, ու հիշարժան հենց Իսպանիա է, այդպիսի ուժեղ հզոր հավաքականի հետ ենք խաղացել, ու հիշարժան հենց Իսպանիայի հավաքականն է։ Շնորհակալություն պարոն Ոսկանյան հետաքրքիր քննարկման համար։ Սիրելի հեռուստատիտողներ, Եվրո 2024-ի ամբողջ ընթացքում Սպորտի ժամը կլինի Free News-ի եթերում։ Կհանդիպենք։